Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Հարգելի դիտողներ, բացառիկ տեսանյութ ենք այսօր պատրաստել ձեզ համար, խնդրում ենք դիտել մինչև վերջ։ Ինչպես երևի թե բոլորդ համամիտ կլինեք, որ աշխարհում գրեթե չկա մի քաղաք, որտեղ չլինեն հայեր։ Ինչպես նաև համամիտ կլինեք, որ գրեթե բոլոր երկրներում և քաղաքներում ունենք հայրենակիցներ, ովքեր հաջողությամբ զբաղվում են իրենց գործով և ինչու ոչ գերազանցում են տեղացիներին, հաջողված և ճանաչված լինելով իրենց գործունեության մեջ։ Աշխարհի տարբեր երկրամասերում աչքի են ընկնում նաև հայազգի մեծահարուստ գործարարները, որոնց կարողությունը տարբեր հայտնի ամսագրեր և պաշտոնական աղբյուրներ գնահատում են միլիոններ և միլիարդ դոլարներ։ Բարեկամներ, բայց այսօրվա մեր հերոսը, ով աշխարհում ամենահարուստ հայն է համարվում, տարբերվում է ամեն առումով աշխարհի բոլոր հայ միլիարդատերերից. Սթիվեն Քանդարյան։ Քանդարյանը ազգությամբ հայ ամերիկա բնակ գործարար է, աշխարհի ամենահարուստ հայը, համաշխարհային ապահովագրական MetLife Holding-ի նախագահ, ղեկավար և գլխավոր գործադիր տնօրենն է։ Հարգելի դիտողներ, համառոտ ներկայացնենք Քանդարյանի կենսագրությունից մի հատված, որից հետո կիմանաք, թե ինչ հարստության է տիրապետում և ինչքան են գնահատել նրա կարողությունը հեղինակավոր ամսագրերը։ Սթիվեն Քանդարյանը ծնվել է 1952 թվականին և մեծացել է ԱՄՆ-ի Կոնեկտիկուտ նահանգի արևմտյան Հարտֆորդ քաղաքում, Լիլիան և Ալբերտ Քանդարյանների ընտանիքում։ Քանդարյանը Քլարքի համալսարանում ստացել է արվեստի բակալավրի, Ջորջթաունի համալսարանի իրավունքի դպրոցում իրավագիտության մասնագետի, Հարվարդի համալսարանի բիզնես դպրոցում բիզնեսի կառավարման մագիստրոսի աստիճան։ Մինչ MetLife-ի գլխավոր գործադիր տնօրենը դառնալը, Քանդարյանը 2005 թվականի ապրիլից ընկերության գլխավոր ներդրումային պատասխանատուն էր։ Քանդարյանը վերահսկում էր մի շարք նախաձեռնություններ, որոնք ամրապնդեցին MetLife-ի ներդրումային պորտֆելը։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, ներկայացնենք Սթիվեն Քանդարյանի կարողության չափը, ինչպես որ խոստացել էինք։ Նշենք, որ Քանդարյանը աշխարհի մակարդակով ամենահարուստ մարդկանց ցուցակի հարյուրյակի մեջ է ընդգրկված, և նրա ամբողջ կարողությունը 2021 թվականին գնահատվել է ավելի քան 25 միլիարդ դոլար։ Համեմատության համար, որպեսզի ավելի լավ պատկերացնենք, ինչ կարողության մասին է խոսքը, ասենք, որ Ռուսաստանի ամենահարուստ հայի Սամվել Կարապետյանի կարողությունը 2021 թվականին գնահատվել է 3.7 միլիարդ դոլար, իսկ Հայաստանի ամենահարուստ գործարարի Գագիկ Ծառուկյանի կարողությունը որոշ տվյալներով գնահատվել է 500 միլիոն դոլար։ Սթիվեն Քանդարյանի բարձր կառավարման ունակությունների շնորհիվ MetLife համաշխարհային ապահովագրական ընկերությունը հաղթահարել է համաշխարհային բոլոր ֆինանսական կրիզիսները առանց ընկերության ֆինանսական ակտիվների վնասի։ Ինչպես արդեն նշեցին, Քանդարյանը տարբերվում է մեր բոլոր հայրենակից միլիարդատերերից, սկսած իր համեստությամբ, երբեք չի հայտնվել ոչ մի տեսակի սկանդալների մեջ, երբեք իր վարած ապրելակերպը չի դարձել հանրային քննարկման առարկա, և իհարկե սա խոսում է իր համեստ մարդ տեսակի մասին։ Եվ այս ամենից ամենակարևորը այն է, որ Քանդարյանը մշտապես օգնել է իր հայրենիքին և շարունակում է օգնել, բազմաթիվ բարեգործական ծրագրեր է իրականացնում, օգնում է տարբեր հիմնադրամներին փոխանցումներ կատարելով և պետությանը պատկանող հիմնադրամներին միլիոնավոր դոլարներ սիստեմատիկ տրամադրելով, սակայն այդ մասին գիտեն շատ քչերը, դրա մասին երբեք չեք հանդիպի ոչ մի հրապարակման, չեք գտնի ոչ մի ինֆորմացիա համացանցում և առհասարակ նա լինելով աշխարհի ամենահարուստ հայը, նույնիսկ ճանաչելիության առումով շատ քիչ է հայտնի հայ հասարակությանը։ Այո, հարգելի բարեկամներ, Սթիվեն Քանդարյանը այն բարեգործներից է, ով չի գովազդում իր գործը, կատարած օգնության մասին չի հայտնում լրատվամիջոցներին, նա լուր և աննկատ աշխատում է, չի մոռանում իր ծագման մասին և մշտապես կանգնած է իր հայրենիքի կողքին։ Նշենք նաև, որ Քանդարյանը Ամերիկայում գործող այն օղակն է, ով աննկատ աշխատում էր և իր ազդեցությունն էր ունենում ԱՄՆ-ի իշխանության վրա, ցեղասպանության ճանաչման համար պայքարում։ Եվ այս ամենի մեջ ամենացավալի երևի թե այն է, երբ նման հայրենակից ունենք, ով աշխարհի ամենաազդեցիկ մարդկանցից մեկն է, բայց Հայաստանի ոչ մի կառավարության օրոք պաշտոնական հրավեր չի ստացել այցելելու իր հայրենիք։